ես կասեի դա ոչ թե մտահոգություն է, դա ուղղակի ընդվզում է երբողոք, ինչպես տեսակ նաև ես կանաշմանդամություն ունեցող անձիկ և ընտանիքի անդամներ բողոքում են միայն մեկ բանի համար, որ նրանք այս երկրի արժեք քաղաքացիներ են և իրավունք ունեն և ուժեն իրենց բնակության վայրը, և դա ամրագրված է թե Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, թե Հայաստանի Հանրապետության կողմից վավերացված միջազգային փաստաթղթերում, մասնավորապես երեխայի իրավունքների կոնվենցիան ՄԱԿ-ի և ՄԱԿ-ի հաշվանդամություն ունեցող անձանց իրավունքների կոնվենցիան։ Ես սա երկու կողմից ասեցի, և իրավական առումով, և բարոյական առումով։ Յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի մարդ, բնակիչ, գյուղում թե քաղաքում ինչ զգացում կունենա, որ իր տեսակի համար ստեղծեն քաղաք ու իրան որպես հենց այդ տեսակի ներկայացուցիչ առանձնացնեն, նույն զգացում ունեն նաև այս մարդիկ։ Եվ մենք պարտավոր ենք ակնկալ ունենք հաշմանդամություն, թե չունենք։ Մենք այսօր կամ ենք հենց այս մարդկանց կողքին և իրանց հետ պահանջենք Հայաստանի Հանրապետության կառավարությունից վերջ տալ այս ծրագրին, և չղյալ համարել ցանկացած որոշում, այդ թվում նաև բարեգործական ճանաչելով ծրագիրը, հողատարածքի հատկացումը և մտածել այլևս ներառական Հայաստանի մասին։ Մենք այս վերջին տարում յուրաքանչյուր ՍԿՊԿ-ում, թե ինչքան ենք Հայաստանի կառավարության ներկայացուցիչների տարբեր ուրեմն գիրատեսչությունների կողմից լսել տվյալ գիրատեսչության ներառական քաղաքականությունը, ներառական զարգացումներ, ներառական տնտեսություն, բա ուր մնացին այս ամենը, սա ներառականության ամբողջությամբ ոտնահարում է, որի հիմքում դրված է մարդիկ տարբեր են, այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքը ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության ոչ հաշմանդամություն ունեցող և ոչ աղքատ բնակիչների համար է, իսկ նրանց համար այդ մասը կհոգա առանցին բնակավայրում։ Սա էլ ուղղակի ավելի ընդհանրական, որ յուրաքանչյուր մարդ իր ներսում կարած գա։ Մեր պահանջը բոլորիս մեկն է՝ վերջ տալ այս նախագծին, և այլևս մենք այս հնարավորությունը չունենանք նման ուրեմն գործողություններ անելու, ընդվզումներ անելու, բողոքներ անելու, այլ պարզապես դառնանք այն երկիրը, որ մեր առաջարկությունները էլ ավելի լավը դարձնել երկրին այնպես, որ երկրի լավ լինել ավելի ճիշտ դանա է, որ յուրաքանչյուր քաղաքացի իր ապրումի այնպես, ինչպես ինքն է ուզում, այլ ոչ թե ինչպես մի խումբ մարդիկ թաքուն, ոչ թափանցիկ պրոցեսներում որոշում են կայացնում, և այս վիճակի առջև են կանգնացնում երկիրը իրականում առաջ տանող շատ-շատ մարդկանց, քաղաքացիների, կազմակերպությունների, սա անհանդուրժելի է։ Ասեմ, որ ամբողջ Եվրոպայում են զարմացած այս քայլի վրա Հայաստանի Հանրապետության, որովհետև գիտեք, բավականին բարձր է երկրի համբավը դեպի ներառականություն գնալ։ Տիգրան Բաթոյանի դիրքորոշման մասին աշխատանք, ես կարծում եմ դիրքորոշումը բոլորիս էլ հասկանալի պետք է լինի, որ եւ այդպես էլ բնականոն եղավ, առաջին դեմ ուրեմն դիրքորոշում հայտնող հենց եղել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունի դեմս նախարար Սարոյի Բաթոյանի, բայց դա քիչ է, որտեղ մենք չլսեցինք այլ գերատեսչությունների, այլ պետական կառույցների դիրքորոշումները, մենք քիչ որ ասում ենք որոշումներ, քննարկումներ, բայց ինչ է դրա տակ դրված, ինչ է դա լինելու, որը հետապնդի գործընթաց չկա։ Եվ ամենազարմանալին է սա, այդ ինչ հարց ա, որ այդ աստիճան այսպես ոչ թափանցիկ պրոցեսներով է ես գործակցում։ Ես հավատում եմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կստափվի և օր առաջ վերջ կտա այս գործընթացին որոշումը չեղյալ համարելու ձեռքը։ Այստեղ որևէ շահ տեսնում եք, նշեցիք քանի անգամ, որ ոչ թափանցիկ էր երկրի բոլորիս դա մարդու շահն է։ Եվ մենք բոլորս ասենք, որ սա շահերի ոտնահարում է, այստեղ որևէ շահ լինել չի կարող։ Նկատի ունեմ քաղաքը կառուցելու գաղափար ունեցող մարդիկ ուցե ինչ-որ շահ են հետապնդել։ Գիտեք ինչ, տարբեր դուք դա կոչեք շահ, մյուսը դա կոչի ընկալում, պատկերացում, կարող է ինչ-որ մեկի մոտ, ինչ-որ մի տեղ բավականին բարի ու լավ նեղել մղումը, բայց դա կարար իսկապես այլ բան դառնալ, եթե լինել գործընթացը թափանցիկ և կանխակալ արդեն կասկածների տեղիք չտալով, դա եղել է մեկի շատ, ես ինչ կա հետևում թաքնված, իսկ ես կասեմ մի բան, շատ գործուն է դեռևս ստեղծողական տարիներից ու մինչև օրս, այն կարծրատիպը, որ հաշմանդամներն անկարող մի հատված են և նրանց կարելի է տանել մի տեղ, սիրել, խնամել, փայփայել, իսկ թող դժվարություններն ու երջանիկ ազատ հայրենիքում ապրելու հնարավորությունը լինի նրանց, ովքեր չունեն հաշմանդամություն, ովքեր չեն գտնում սոցիալական ծանր վիճակի հատակում։
Այս կարտրատիպի մասով այսօր ինչ դիրքում ենք մենք, կարտրատիպը հաղթահարած կարող ենք համարել վերջապես։ Այսօր դեռևս հաշմանդամությունը ոչ էլ լրագողներին հենց դա է։ Հաշմանդամությունը դեռևս դիտարկում է պրոբլեմ, եւ մենք գործում ենք պրոբլեմի հետ, քան թե հաշմանդամությունը ինչ որ մի գործընթացների հետևանք է, որի կրողը դառնում է մարդ։ Հաշմանդամությունը դա հետևանք է։ Հաշմանդամությունն է օրենքը, այսպիսի որոշումները, հաշմանդամությունն է մեր վերաբերմունքը, մեր անմաչելի երկիրը, իսկ նա մարդ այս ամենի առանցքում։ Յուրաքանչյուրը կարող է հաշմանդամեցվել նման վերաբերմունքի ու կարծրատիպերի պարագայում։ Հաշմանդամությունը դա պրոբլեմ չէ, դա կանչ է, կոչ է խնդիրների վերացման եւ յուրաքանչյուր մարդու համար հավասար հնարավորությունների երկիր կառուցելու համար։ Սա հնարավորություն է, ոչ թե պրոբլեմ։ Ինչ Սուզանա, այս դեպքում աշխատանքի սոցիալական հարցերի նախարար անտեղյակ եղել, մարդու իրավունքների պաշտպան գրասենյակ անտեղյակ եղել։ Այս նախագիծը ո՞վ է ընդունել։ Ինչպես է ստացվել, թե առանց քննարկման։ Հա, ես պետական ապարատի աշխատող չեմ, որ ավելի ճշգրիտ ասեմ, գործընթացները ինչպես են պետք լինել, իմ տեղեկը դեռ այնպեսին է, որ հողակացման որոշումը կայացվել է, ինչ որ կան որոշումներ, որոնք ոչ թե կոչվում են փակ, այլ հրատարակ, ինչ որ չհրապարակվող զեկույցներ, չզեկուցվող, այո, փաստաթղթեր, այդ ցանկում դա արվել է։ Եվ ես ինչքան հասկացա, նման որոշումներ առնելովս չեն ուղարկվում կարծիքների, ու սա արդեն իսկապես բարգացնող է։ Եթե այդքան կարևոր մի բան էր, որ կարելի էր ուղղակի առանց կարծիքի անել, թե դա մարդկանց կյանքի ու ճակատագրի վերաբերող հարց էր, սա անընդունելի է։ Իմ կարծիքով ես չեմ ուզում որևէ միտում տեսնել։ Մի կողմից ծրագրի հեղինակը, ներառականությունը հնարավոր է, այդպես է պատկերացրել, դա իրագործնա և կարծատա։ Շատ անհետի ծրագրեր երբեք միշտ են իրականացվում, բայց այստեղ մեր անհանգստությունը նաև, որ դա մեր Հայաստանի Հանրապետության կառավարությունն է հավանության արժանացնում, չի կարա նման բան լինել, դա անընդունելի է։ Սուզանա, սա ու մտահոգություններ հայկական կարիտասի։ Մենք չգիտենք, Գյումրու կարիտասի աչից է եկած, Ձախից է եկած, ումից է եկած, մենք դա գիտեք, այդ աշյան թափանցիկ չի եղել, դրա համար ես հիմա ինչ եմ ասեմ, կասեմ ենթադրություններ, որը չի ուզենա անել։ Մենք խոսում ենք փաստի մասին, իսկ փաստը դա Հայաստանի Հանրապետության կայացրած երկու որոշումներն են՝ մեկ հողահատկացման, երկրորդ բարեգործական ճանաչելու այդ ծրագիրը։ Նա իսկ եթե ամեն դեպքում կառավարություն որոշումը արդեն կա, հա, ու շարունակական լինի, ի՞նչ է կրնում։ Որոշումը դա հետագա քայլերը։ Հետագա քայլերը որոշումը չեն ընդհանրել, եւ դա կշարունակվի եւ կշարունակվի շատ, որովհետեւ այսօր արդեն դա ուրիշ Հայաստան։ Ու ի վերջո թող հասարակությունը դա հաշվի առնի, որ այսօր այսօրվա հաշմանդամությունը ունեցող մարդը, հաշմանդամություն երեխայի ծնողը երեխանը չէ։ Նրանք այլևս պահանջատեր են իրենց իրավունքին։ Այսինքն, եթե սա դեռևս նախաձեռնող խմբի գործընթաց է, եթե այդ որոշումը այնուամենայնիվ շարունակական եղավ, նա ավելի մեծ շրջանակներ կանի, մենք ունենք մեծագույն զերկմակի հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիան, իսկ սա միավորում է ամբողջ աշխարհը։ Այսօր արդեն աշխարհի շատ մեծ ցանցեր, որի անդամ ենք նաև մենք, այս հարցի շուրջ միավորված են և սպասում են մեր կառավարության հետագա քայլերին։ Դա մեր հետագա թիրախները կդառնա ՄԱԿ-ը, կդառնա Եվրամիությունը, սրան վերջ կտա։ Իսկ Սուսանա, այս դեպքում Արարատի մարզպետը ինչ պիտի աներ, թույլ չտալ Արարատում կառուցվել այդ գործողությունները։ Արարատի մարզպետը ավելի լավ կլինի մտածի Արարատի մարզի մասին, այդ անմաչելի մարզի մասին, որ այսօր հաստատությունների երեխաների այդ մարզից պետք է վերադառնան իրենց ընտանիք, ապրեն իրենց ծնողների հետ, հարցի առաջանում ծառայություն չկա, ոչինչ չկա, դպրոցը պատրաստ չի, մենք ինչ պետք է անենք, որևէ աջակցության հնարավորություն չկա։ Ես խորհուրդ կտայի կոչ կանեի Արարատի մարզպետին ավելի շատ այս մասին մտածել, քան այն գեղեցիկ պաթոսով ներկայացրած ռեպորտաժը, որ համեկովանում էր, ոչ թե այդ մասին դրանով զբաղվել։ Ես ավելի շուտ խորհուրդ կտայի Արարատի մարզպետին դառնել։ Ինչի՞ ինքը այդքան արել։ Այս պարագայում ես թերևս կարող եմ ասել, որ միգուցե մարդու իրավունքների մասին իր անկալման չափանիշը դա է։ Եվ Եվրոպայում այս պրոցեսը եղել, այս օրինակով աշխատել են համաշխարհի երկրորդ պատերազմից հետո եւ վերջ։ Եվ այսօր մենք գնում ենք այդքան հետ։ Եվ վերջ։
սա է ամենա ցնցողը ամբողջ աշխարհին։ Իմ եվրոպական մեծ գործընկերները, երբ մենք այս ահազան գողարկեցինք, ապշատին այն աստիճան ասնում ես թվում է, որ ինչ-որ բան ամրեն տեքստում այն չէ գրված մի հատ էլ կարդալ, արդյոք դա իրականություն է, դա անհնար բան է։ Եվ ինչպես մարդու իրավունքի պաշտպանի գրասենյակի ուրեմն ներկայացուցիչը ասեց, այո, այնտեղ մենք շփոթմունք եղել, մենք երևի թե սովորել ենք այնքան բարերին նայել այն ոչ բարերի բովանդակությանը, որ այդ բովանդակությունը հասանելի չի դառնում շատերի մտքին։ Ուրեմն երեխայակենտրոն այդ քաղաքների կառուցման ստանդարտները մակիմակական դառնում, ստանդարտներն այն դպրոցի, որը երեխակենտրոն է յուրաքանչյուր երեխայի համար, ստանդարտներն այն քաղաքի, որից օգտվում են տվյալ քաղաքի բոլոր երեխաները։